Ձեր որ ընդդիմությունը կատարեց ի պատիվի ահռելի աշխատանք։ Ընդդիմությունը մոբիլիզացրեց բավականին լայն շրջանակի։ Ի վերջո խոսքը գերում է ժամանակային առումով բավականին նոր քաղաքական ուժերի մասին, որոնք նոր ոգի են կազմում։ Եվ թույլ են տալիս նաև, ինչը նույնպես բնական է, կարող են թույլ տալ նաև սայթակումներ, հա, բայց այնուամենայնիվ նրանց հաջողվեց բավականին լայն շրջանակի մոբիլիզացնել, մոտիվացնել և կազմակերպել նրանց համատեղ աշխատանք։ Ինչ չստացվեց ընդդիմության մոտ։ Ընդդիմության մոտ չստացվեց ապահովել ցանկացած փոփոխության համար անհրաժեշտ հասարակական ֆոնը, այսինքն այն գալվանիզացիայի էֆեկտը, այդ էֆեկտին ընդդիմությունը չհասավ։ Դրա արտացոլումն է այն կրկնը, որ ցուցակային կազմի ընտրողների 60%-ը փաստորեն մնաց տանը։ Սակայն, ինչ պետք է ասել, որ Տարան Մարգարյանին սպասվում է, այսպես ասենք, անհոգ հաջորդ հնգամիակ, իհարկե դա կլինի չափազանցություն և միամտություն, ոչ, դա այդպես չի լինի։ Այն կազմը, որը մտնում է հավատանի, ընդդիմության կողմից, պետք է Տարան Մարգարյանին հուշի, որ առաջվա պես նրա մոտ չի ստացվել։ Այսինքն, փողոցը տարին 5 անգամ ասֆալտել չի ստացվի, գիտական բացատրությունները, թե ինչու պետք է Երևանում հիմնական տրանսպորտը լինի, ռուսական գազելները գազով, և գիտական բացատրություն կա, թե ինչու դա այդպես էլ պետք է շարունակվի, չի լինել։ Այն այսբերգները ձմեռային ամիսներին շատ ծանր են նստելու Տարան Մարգարյանի վրա։ Եվ բացի դրանից ցանկացած ավելորդ ծախս, որը թույլ կտա Երևանի քաղաքապետարանը, ուրեմն Երևանի բյուջեից, դա դառնալու է հանրության ուշադրության առարկա։ Եվ այդ իմաստով ես կարծում եմ, որ մենք կունենանք քիչ այլ որակի քաղաքային տնտեսության կառավարում, ստիպված ուղղակի։ Իհարկե, ընդդիմությունն ունի ահռելի աշխատանք, որովհետև նա դեռ արել է պահանջվող աշխատանքի, այսպես ասենք, ինչ-որ միանիշ տոկոսով ինչ-որ աշխատանք, հիմնական աշխատանքը դեռ արդեն։ Բացի դրանից մեծ անելիքներ կան խորհրդարանում, նույն երկդաշինքի մոտ, անելիքներ կան հանրության հետ կապերն ընդլայնելու գործ, որը կարծում եմ նույնպես դեռ սաղմնային վիճակում, այսինքն այդ ինստիտուցիոնալիզացված կապի մասին է խոսքը, հա՞։ Մեծ անելիքներ ունեն այս ամենին ընդառաջ հասարակական կազմակերպությունները, հա, որոնք հետապնդում են հանրության շահը։ Այս ամենն իրավ հետ մեզ հուշում է, որ այս ընտրություններից հետո մեզ սպասվում է բավականին դինամիկ ժամանակաշրջան։ Բավականին դինամիկ։